Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ես Համլետ Ներսյանն եմ։ Սկսում ենք մեր հերթական հաղորդումը հայկական հայ ժողովրդի հնագույն պատմության թեմաներով։ Անցյալ հաղորդումների ժամանակ ես նշել էի, որ մի քանի շաբաթ առաջ ես մասնակցել էի մի հատուկ գիտաժողովի Indian Wells քաղաքում, որտեղ բազմահազար հետաքրքրվողներ կային եւ 61 գիտնականներ կային, որոնք ելույթներ ունեցան։ Եվ դրանց մեջ ես իհարկե ընտրեցի այն գիտնականներին եւ այն թեմաները, որոնք մեզ ավելի շատ մոտ են եւ մեզ հարազատ են եւ մեզ ժողովրդին հետաքրում են։ Ուրեմն ես ընտրեցի որոշ գիտնականների, որոնց հետ առանձին խոսակցություններ ունեցա, բայց ինձ հաջողվեց ավելի մոտիկից զրուցել եւ տեսագրել, հարցազրույց ունենալ եւ տեսագրել մի շատ հայտնի անգլիացի գիտնականի հետ, որի անունն է Andrew Collins։ Նա ծնվել է Անգլիայում, աշխատել ապրել է այնտեղ, մինչև հիմա էլ այնտեղ է ապրում։ Նա բազմաթիվ այսպես կոչված գիտական հետազոտություններ անող եւ գրքեր գրող անձնավորություն է, ասում են science writer։ Եվ երբ նրա հետ զրուցեցի, մոտեցանեն եւ ասեցի պարոն Կալինս, այս ինչպես է որ դուք այսքան հետազոտություններ եք անում եւ ձեր գրքերում հայ ժողովրդի պատմությունը չեք նշում։ Նա շատ իհարկե զարմացավ եւ մի քիչ զայրացավ, վեր կացավ, կանգնեց եւ ասաց ինչպես չեմ անում։ Խնդրեմ նայիր իմ գիրքը, սա իմ վերջին գիրքն է Göbekli Tepe'ի մասին։ Նայ, տես ես ինչ եմ գրել Հայաստանի մասին։ Եվ այստեղ իհարկե այդ գրքի 225-րդ էջում մանրամասն նա խոսում է հայերի մասին եւ Հայաստանի մասին, ու այդպես սկսվեց մեր զրույցը նրա հետ, հետո էլ ասեցի, որ պարոն Գալենս, ես շատ ուրախ կլինեմ, եթե դուք ձեր ելույթից հետո, ձեր ճառից հետո հանդիպեք եւ ինձ մի քանի րոպե հնարավորություն տաք, որ ես ձեզ հետ առանձին զրուցեմ եւ նկարեմ տեսաժապավենի վրա, որպեսզի կարողանամ ցույց տալ մեր հայ համայնքում եւ հայրը ձեզ ավելի մոտիկից ծանոթանան ձեր կատարած աշխատանքին։ Նա համաձայնվեց եւ իր ելույթից հետո ես կարողացա նրան առանձին պատրաստել, նստել հետը եւ անցկացնել մի հարցազրույց, որը ես ձեզ հիմա կցուցադրեմ։ Այն անգլերեն է, իմ հարցերը բնական եւ նրա պատասխանները բոլոր անգլերեն են։ Դուք խնդրում եմ ուշադիր լսեք, ընդամենը 11 րոպեի չափ է։ Դրանից հետո ես ձեզ համար կկարդամ այդ հարցազրույցի հայերեն թարգմանությունը, որ ես եմ թարգմանել, ձեզ համար հայերեն կկարդամ եւ դուք կպատկերացնեք, թե մեր զրույցը ինչի մասին էր եւ ինչպես այն ընթացավ։ Խնդրեմ հիմա դուք նայեք այդ անգլերեն հարցազրույցը։ Good evening, Mr. Collins. I really appreciate the opportunity to speak with you after your lecture. It was mind-blowing and eye-opening, even for me, the guy who has been reading and investigating that subject a lot, but everything was just mind-blowing. Now, the reason why I'm asking you a couple of questions tonight is to introduce your ideas, your thoughts about that area. We're talking about Eastern Anatolia or Asia Minor. We don't like to use the word Turkey, you know what. So that area, Asia Minor, is full of antiquities, full of unexplored and unexplained ancient architectural monuments. What made you go into that subject years ago, sir? What made me go into this subject and explore these monuments was the fact that I recognised that something important had taken place in Eastern Anatolia around the area of Lake Bar at the end of the last ice age. There were so many firsts for humanity, different inventions, everything from agriculture to animal husbandry to metallurgy to the first beer, the first wine, the first rectilinear buildings, and images of the bird shamans, things that something was going on here, which made me suppose that we were dealing with some kind of lost civilization and a shamanic elite that had come into the area, taken over what was going on, and the result of this was the creation of these incredible monuments. But the thing is that as I was writing this, as far back as 1995, we knew nothing about Göbekli Tepe. The first spades were going into the ground as I was writing all this in my book, The Ashes of Ancient. And
it wasn't until the year 2000 they released information to do with Göbekli Tepe in a German magazine for the first time. It was like, here you have evidence, a smoking gun of a lost civilization, right in the very area that I said that you would find it. And of course, we now know that Göbekli Tepe is simply part of a huge culture. It's not a primitive civilization that had existed in this area as far back as 10,000 BC. The archaeologists call it Ashen Templar, these stony hills, the stony hill culture. They were incredibly sophisticated, not only building places like Göbekli Tepe and Karahan, but also at least another 10, maybe 11 other sites, all with T-shaped villas. Many of them have yet to be excavated. So, this all blended into what I already knew. And the other important thing is that the Bible tells us that paradise, Eden, was located where the 4 great rivers took their rise. 2 of those rivers are the Euphrates and the Tigris. The third one, which is the Gihon, was probably the Arsus River, which begins in the Armenian highlands, that flows eastwards into the Caspian Sea. The 4th river is almost certainly the Great Zal, which also rises in eastern Turkey and flows through the Zagros Mountains until eventually it empties into the Tigris. And this was recognized as one of the 4 rivers of paradise, known as the Pishon, as early as the 1st century by the Syrian church. So I think this is a very, very old tradition. In other words, the 4 rivers of paradise all take their rise in eastern Turkey, but what obviously in the past were the part of Armenia. And what's so interesting is that a number of Armenian scholars, as I bring out in my books, actually, have been trying to tell people for years, decades even, that this is where civilization began. But of course, unfortunately, for whatever reason, those voices have not been heard. So it was up to me to try and bring this out in my books like Göbekli Tepe, Genesis of the Gods, and later books like Cygnus Key. And I think that it's important that people know that a number of Armenian scholars were saying this a while ago, particularly when the most common theory about the location of the Garden Eden is that it was somewhere in the area of Basra in lower Iraq, because this is where the Tigris and the Euphrates essentially come together, and that presumably there was another couple of rivers around somewhere, and that this is where Eden was. And this is a very late addition to our understanding. This probably came up around the 15th, 16th century. And unfortunately, a lot of theologians and scholars to this day still believe that. So I can understand the frustration of the Armenian scholars trying to say, no, it happened in Armenia. They're fighting an impossible war. Absolutely. Mr. Harburg yesterday mentioned about that so-called academia. It's like, I don't want to call it mafia, but it sounds like that, They have their mindset about something. They don't want to allow any new ideas to come in. And that is what holds this science back in its root. You have to open the doors and let everybody come in and give their ideas and their thoughts and their diggings. What if Klaus Schmidt didn't do that? Well, if Klaus Schmidt had not discovered Göbekli Tepe in 1994, that whole hillside was going to be used as a quarry to create the new road between Şanlıurfa and Mardin. So thank God that he did find it. I have read about Edgar Cayce's memoirs that he has left behind. He has even worked at Chicago University archaeologist to go to southern Turkey and do the diggings, because he predicted that there were a lot of old stuff in there. And they hadn't done that in 40s and 50s. Eventually, accidentally in 1990s, they did that. Some Kurdish shepherds or whatever, they found those drugs and reported. So thank God, again, for this beautiful accident. And I don't want to hold you so long, sir. You said beautifully whatever I would like you to say. My final question is this. Is there anything these Armenian current scholars of the day
can do, can push any direction to help you folks out. You are in front of the battle. They are far behind. What they can do to assist you? The way that Armenian scholars can assist me and obviously my colleagues and the archaeologists that are working on these sites is to look for evidence of this same culture in Armenia today. Yes. Look for T-shaped pillars, look for carvings that could be similar to those found at places like Karahan and at Göbekli Tepe. You see, we know in Armenia it's Portasam, and in this way they can show that this culture was more widespread. Of course it was. I mean, obviously we have sites like Karaguj, Yes. which could go back to as much as 5,500 BC, but there's still a gap between there and the culture of Göbekli Tepe, which goes back to 8,000-9,000 BC. So we need archaeologists and scholars, prehistorians, and just searchers in Armenia to look for similar evidence. I mean, it's my belief that you're going to find stuff around the area of Mount Ararat. Of course. I mean, what you do have there, for instance, is what we call cup marks or cupules, which are like these circular holes that are bored like cups into the rock. And they're found in the area of Mount Ararat. And we find those same cup marks or cupules at Göbekli Tepe, Karahan Tepe, and various other of the Tagitepala sites. This could be an indication that we should be looking somewhere in the area of Mount Ararat. What I have seen myself with my own eyes, in 1985 we went to Turkey to Mount Ararat to climb the mountain. We were not successful, we were not allowed, but in 86 we did climb. But what I saw on the way down later on, there are areas where you can see round holes made up by people, so they could build chariot wheels in those little circles. The width is just as the wheel would be. They used to do this all in the rocks. I mean, they did for any purpose, for any purpose, for anything. Okay. Well, look, I mean, the evidence is going to be there somewhere of this culture. I do not believe for a second that the Tagitepala culture was confined to the area of Şanlıurfa. Yes. It clearly was elsewhere as well. We need to find those stepping stones out of Anatolia or into it, because it's my belief that the founders of the Tagitepala culture came originally via the Caucasus from the Russian steppe and probably beyond that into Siberia, Mongolia. Yes. But they would have passed through Armenia, and therefore, if we're looking for the earliest form of this culture, we could well be looking somewhere in the area of Armenia and of course Georgia. And it would be my recommendation, my intuition, that you should be looking also in the area of Lake Seven. That's somewhere that I intuitively feel you're also going to find evidence of this culture. So I really appreciate your time and your knowledge on the subject and your explanation of the subject. But I want to add at the end something that's very funny, though. Every Armenian knows this phrase. We call Armenia a museum under open sky. Everywhere you go and you take a shovel and you dig somewhere, a square foot, you'll find something. It's no accident that area was called the museum under the open sky. That's why everywhere you dig, you find something. And these civilizations come and go in that area, in Asia Minor, Anatolia, whatever we call it, doesn't matter really. It contains tens of 20,000, 30,000 years of human and pre-human history. I really appreciate your time, sir, and I wish you all the best in your research in the future. Thank you very much. And thanks from my bottom of my heart from Armenian viewers also. Thank you very much, dear friends, for watching us. Եվ այսպես բարեկամներ, ես հիմա կկարդամ նրա ելույթի հայերեն թարգմանությունը, որ իմանաք թե մեր զրույցի ինչի մասին էր, ովքեր որ անգլերեն չգիտեն լավ։ Ուրեմն պարոն Կալինսը ասաց հետևյալը. Ասում է, որ ես հասկացա, որ այդ տարածքը նա նկատի ունի հարավ-արևելյան այսօրվա Թուրքիան, որ մենք համարում ենք հայկական լեռնաշխարհ, մեծ հայք, այդ տարածքը լիքն է հին հուշարձաններով։ 2000 թվականին գերմանական մի ամսագրում ես մի հոդված կարդացի այդ շրջանի մասին, ասում է ինքը։ Այն Göbekli Tepe-ի մասին էր։ Սա մի փաստ էր, որին ստիպեց մտածել,
որ այն չի կարելի համարել ինչ որ մի հետամնաց պարզամիտ հասարակության ստեղծած կառույց։ Göbekli Tepe'nin իր շրջակա կառույցները 10-ից 12,000 տարեկան են։ Պետք է շեշտեմ, որ Աստվածաշնչում հստակ նշվում է դրախտից 4 գետեր են դուրս գալիս հոսում։ Մենք հստակ գիտենք Եփրատի, Տիգրիսի եւ երրորդ գետի մասին, որը խոսքը գնում է Քուր գետի մասին, որը ինքը ասում է հոսում է դեպի հյուսիս, հետո արևելք, գիտեք, անցնում է այսօրվա Թիֆլիս քաղաքի միջով, գնում է անցնում է դեպի արևելք եւ թափվում է Կասպից ծով։ Կա նաեւ 4-րդ գետը, ասում է նա, որը սկսում է Զագրոսի լեռներից, հայերի մեջ ոմանք այդ 4-րդ գետի պատիվը տալիս են Արաքսին, բայց ինքը ասում է, որ այդ 4-րդ գետը Զագրոսի լեռներից է հոսում եւ թափվում է Տիգրիսի մեջ։ Հետաքրքիրն այն է, որ հայ գիտնականները, ասում է Քալինսը, հայ գիտնականները տարիներ շարունակ աշխատում են աշխարհին ցույց տալ, որ ներկա քաղաքակրթությունը հենց այստեղից է սկսվել։ Հիմա որպեսզի հիշեցնեմ մեր ժողովրդին, որոնք աշխարհագրություն չգիտեն այնքան, այդ 4 գետերը մի կողմ թողնենք 4-րդը, որը նա նշեց, գոնե 3-ը Տիգրիսը, Եփրատը եւ Արաքսը, սկիզբ են առնում Բյուրակլի լեռներից։ Այսօր թուրքերեն իրենք ասում են Բինգյոլ, հազար ակունք ունեցող այդ լեռներից։ Եվ ինչպես նշեցին, գնում են երկուսը դեպի հարավ, Տիգրիսը, Եփրատը, իսկ երրորդը Արաքսը գնում է Կասպից ծով է թափվում, իսկ 4-րդն էլ միանում է թափվում է Տիգրիսի մեջ։ Ուրեմն հայ գիտնականների տարիներ շարունակ փորձել են դա ապացուցել, բայց մենք միշտ մեր հաղորդումների մեջ նշել ենք, որ այդ հայ գիտնականների պնդումները շատ հեռու չեն գնացել եւ ոչ մի տեղ չեն հասել եւ դժբախտաբար կարծեք թե մի պատի են դեմառել եւ կանգնել են։ Սա իմիջի այլոց։ Պարոն Քալիսը շարունակում է. ցավալիորեն մինչև հիմա նրանց չեն լսել, բայց իմ գրքերում ես արդեն նշել եմ, որ դրախտը Հայաստանում է։ Մի քանի տասնամյակ շարունակ որոշ գիտնականներ փորձում էին դրախտի տեղը փոխել, տանել հարավային միջագետք, ոմանք նույնիսկ դա են փորձել։ Բայց սա սխալ է, ասում է պարոն Քալինսը, եւ շատ զայրացնող։ Ես կրկնում եմ, որ դրախտը Հայաստանում է։ Մեր զրույցի մեջ մենք շարունակեցինք, ես ուրիշ հարցեր էլ տվեցի, իհարկե, եւ դրանցից մեկը հետեւյալն էր։ Ես նշեցի, որ պաշտոնական, այսպես կոչված ակադեմիան, այն պաշտոնական տեսակետը, որ տիրում է պատմության մեջ, հնագիտության մեջ եւ այլն, այս գիտնականները դրանց անվանում են պաշտոնական ակադեմիա։ Շենք նկատի չունեն, նկատի ունեն այն ստեղծված ընդունված տարբերակը, որը պաշտոնապես ընդունված է աշխարհի շատ գիտնականների եւ պաշտոնական գիտնականների կողմից։ Իսկ այսպես ազատ մտածող գիտնականներին չեն թողնում, որ մոտենան։ Ուրեմն նրա ասելով այս ակադեմիան չի թողնում, որ ուրիշ կարծիքներ եւս հնչեն։ Նա ասում է, եթե Կլաուս Շմիդտը չլիներ, այսինքն գերմանացի այն հնագետը, որ 94 թվականին գնաց Թուրքիա այդ շրջանը, Ուրֆայից մի քանի կիլոմետր հյուսիս է, եւ այնտեղ պատահաբար գտնված այդ քարերը չտեսներ եւ չպեղեր, այդ ամբողջ տարածքը Թուրքիայի կառավարությունը որոշել էր դարձնել քարհանք, որովհետեւ այնտեղ լիքը լավ քարեր կային եւ նրանք մտածում էին այդ քարերը կտանեն, կտաշեն եւ նոր տներ կկառուցեն։ Եվ հավանաբար այդ նոր կառուցված տները այս անցյալ տարվա երկրաշարժի հետ այդ շենքերի հետ էլ կգնային։ Եվ բարեբախտաբար ըստ պարոն Քալիսի այդ Կլաուս Շմիդտի հայտնագործությունը, այսինքն պեղումների հետևանքով գտած այդ տեղանքը, Göbekli Tepe'ն հետո Karahan Tepe'ն հետո կողքը ուրիշ մի քանի հատ կառույցներ կան, որ գտել են վերջերս, այդ դրանք փրկվեցին։ Եվ պետք է նշեմ նաև իմ կողմից բարեբախտաբար Թուրքիայի հնագիտության ինստիտուտը եւ նրանց պատմության ինստիտուտը չափազանց մոտ հարաբերությունների մեջ են գերմանացիների հետ։ Դուք գիտեք, արդեն թուրքերի հարաբերությունները գերմանացիների հետ շատ մոտ են եղել դեռևս
Վիլհելմ II կայսեր օրերից 1898 թվականից սկսած նրանք իրար հետ են աշխատում։ Այնպես որ դա իր լավ կողմն էլ ունի, որ կարողացել են գոնե գերմանացիները ներթափանցեն Թուրքիայի տարածք եւ այնտեղ կարողացել են փրկել այս հնագույն պատմական արժեքները։ Հետո իր խոսքի մեջ պարոն Քալինզը ասեց, որ հայերը, ես հարց տվեցի իրեն, թե ինչ կարող են անել հայ գիտնականները, նա պատասխանեց. հայերը պետք է շարունակեն իրենց պեղումները եւ հայտնաբերեն նոր հուշարձաններ եւ փաստեր։ Հետաքրքիր ինչ է, որ նա կարծում է, որ հայերը դեռևս ինչ որ համաշխարհային հնագիտության մեջ, գիտության մեջ եւ այլն ինչ որ բաներ դեռևս կարող են անել, այսինքն նորություններ կարող են բերել, նոր բաներ կարող են հայտնաբերել։ Ես իրեն առանձին իմ զրույցի մեջ նշեցի, որ ասի, պարոն Կալենց, դուք չեք պատկերացնում, Հայաստանը կոչվում է թանգարան բաց երկնքի տակ։ Հայաստանում որևէ տեղ, որևէ անկյունում ինչ որ մի բան որ քանդում են եւ պեղում են, այնտեղ ինչ որ մի հազարամյակների հնության բան է դուրս գալիս։ Եվ նա իմ հետ համաձայնվեց իհարկե եւ ասաց շեշտեց թե ինքը ինչ երազեր տեսնել որ հայերը կարողան հայ հնագետները կարողանային գտնել բայց այսօրվա Հայաստանի հնարավորությունները գիտնականների հնարավորությունները գիտեք ինչքան սահմանափակ են եւ ինչքան էլ որ փորձում են մեր մասնագետ գիտնականները Հայաստանում բեղումներ անել բայց դա մեծագույն ծախսերի հետ է կապված ժամանակի հետ եւ մեզ անհրաժեշտ է որ մենք կարողանանք արևմտյան երկրների հովանավորությունը ապահովենք եւ նյութական եւ բարոյական եւ գիտական այնտեղ շատ ասպարեզներ կան շատ ուղղություններ կան եւ մենք պարտավոր ենք այդ ամենը իրականացնենք այ Հայաստանում ներկա քաղաքական խառնիճաղանջ վիճակը թույլ չի տալիս որ գիտնականները նույնպես կարողանան իրենց ուզածնանել բայց վստահ եմ որ լույսը կբացվի հայկական լեռնաշխարհի վրա եւ շուտով այնտեղ հնարավորություն կլինի նաեւ ինչպես քաղաքական այնպես էլ գիտական ասպարեզում հնագիտության ասպարեզում մեծ առաջընթաց կատարենք ուրեմն ես ձեզ համար երկու նախադասություն կարդամ Անդրյու Քալենսի կեսագրության վերաբերյալ պարոն Քալենսը ուրեմն ծնվել է Անգլիայում Essex շրջանում Անգլիայի նա 1979 թվականից սկսած հետազոտում է հին կորած քաղաքակրթությունների թողած հուշարձանները նա եղել է Եգիպտոսում բազմիցս այնտեղ Գիզայի այսպես կոչված մեծ բուրգի տակ դատարկ տարածություն կա այդ պեղումների ժամանակ եւ ուսումնասիրությունների ժամանակ իր մասնակցությունն է ունեցել եւ այնտեղ նույնիսկ մի ասում են cave մի դատարկ տարածություն կա որ ինքը եւ իր ընկերը երկուսով են հայտնաբերել Եվ հետո ինքը իր ուշադրությունը կենտրոնացրել է հարավային Թուրքիայի վրա, այսպես կոչված Göbekli Tepe-ի շրջանի վրա։ Նա բազմաթիվ գրքեր եղնակ է, որոնց վերնագրերը հնչում են այսպես։ Ուրեմն մի գիրքը կոչվում է The Ashes of Angels, հրեշտակների մոխիրները, Gods of Eden, Էդենի, այսինքն դրախտի նկատի ունի աստվածները, The Cygnus Mystery, Cygnus-ը դիզերքում մի համաստեղություն է, այդ համաստեղության mystery and Gateway to Atlantis եւ մարդը շարունակում է իր աշխատանքները եւ խորապես համոզված է որ այսպես կոչված դրախտը հայկական լեռնաշխարհում է ինքն հենց այդպես է գրքում նշում է Greater Armenia մեծ հայք եւ հայկական լեռնաշխարհ հիմա ես Ձեզ բերեցի հասրեցի մինչև 10,000, 8,000 տարի մեր թվագրությունից առաջ, փորձեցի որքան հնարավոր է հակիրճ մի քանի րոպեների ընթացքում ձեզ տեղեկություններ փոխանցել, հաջորդ հաղորդման ժամանակ մենք կփորձենք գալ արդեն 8,000-ից դեպի 6,000, այսինքն այն ժամանակահատվածը, երբ այստեղ ապրող մարդիկ ինչ-ինչ պատճառներով այս գիտելիքը ունեցող, այս հրաշալի գիտատեխնիկական բազա ունեցող այս մարդիկ հիմա ովքեր են այս րոպեին չեմ ասի սրանք տեղափոխվել են դեպի միջագետք ինչպես նշվել է բազմիցս գիտեք Göbekli Tepe-ի մյուս այդ տարածքները փակվել են շարել են քարերով փակել են զմրսել են ու հեռացել են թե ինչու են հեռացել եւ ուր են հեռացել հաջորդ անգամ մենք կփորձենք
պարզաբանել այդ հարցը։ Ուր գնացին եւ դրանից հետո ինչ տարան իրենց հետ եւ ինչ քաղաքակրթություն ստեղծեցին, սկսեցին միջագետքում։ Այսօր այսքանը, սիրելի բարեկամներ, մենք հանդիպենք հաջորդ անգամ եւ կշարունակենք այս թեման։